հարաբերություն եք ունեցել ինչ որ ժամանակ Նարեկ Կարապետյանի հետ։ Խոսքը ինչ հարաբերության մասին է եւ այնտեղ նշում եք, եթե չեմ սխալվում, որ նաեւ ակնկալիք ունեք, որ իրեն անգիտակցաբար են մտցրել այս պրոցեսի մեջ։ Նախ այդ կարծիքը միջի հիմա գոյություն ունի թե չունի եւ ինչ հարաբերություն է եղել Նարեկ Կարապետյանի հետ։ Հիմնականում աշխատանքային, բայց շատ լավ շփում եւ մենք ըստ էության նորմալ գործընկերային հարաբերություններ ենք ունեցել, խնդիրներ չի եղել, կես խոսքից հասկացել ենք միմյանց, լուծումներ ենք տվել տարբեր հարցերի, որոնք ծագել են, եւ ես ափսոսում եմ, որ իրան ներքաշեցին այս պրոցեսի մեջ եւ իր գործելաոճից էլ, իր խոսքից էլ հասկանում եմ, որ իրականում ինքը ընդհանրապես պատրաստ չի այս պրոցեսներին եւ տեսնում եմ նաեւ այն դժվարությունները, որը կա իր հետ կապված։ Էս է եղել այդ հարաբերությունները եւ կարող եմ շատ ուղիղ ասել, որ երբ որ իրենց ընտանիքը ներքաշեցին այս պրոցեսի մեջ, ես իրեն երկու բառ եմ գրել WhatsApp-ով, շատ իզուր։ Եվ պատասխան չեմ ստացել։ Պատասխան։ Նկատի ունեք հեծի շրջանակում եք աշխատել, պարոն Ավետիսյան, թե ուրիշ մա։ Հեծի տարբեր հարցեր կային, որոնք քննարկման անհրաժեշտություն ունեին, կամ մի բաժակ սուրճ խմելու պարզապես։